Հայաստանի կառավարությունը 2021-ին էներգետիկայի բնագավառի զարգացման ռազմավարական ծրագրով արևային տեխնոլոգիաները դարձրեց գերակայողություն։ Այս ոլորտը կարևոր է սահմանափակ պաշարներ ունեցող երկրների համար, և Հայաստանը բացառություն չէ։ Գործադիրը հաստատեց դրամաշնորային ծրագրերով օժանդակելու է գիտելիքային էներգետիկա ունենալուն, աջակցելով հետազոտություններին և նորարար գաղափարներին։ Սա արդեն պատրաստի սիլիցիումի ձուլակտորն է։ Պոլիտեխնիկի դոցենտ Արման Վարդանյանը տեխնոլոգիական մշակումից հետո պետք է ստանա սիլիցիումային հարթակներ, հետո ֆիզիկական գործընթացների արդյունքում արևային էլեմենտ կոնտակտային հրապարակներով և միացումներով։ Այս մեթոդի ՕԳԳ-ն բարձրացնելու համար կիրառվում են ֆրենելի ոսպնյակներ, խտարարներ, այսինքն լույսի, որը ապահովում է լույսի փնջի ավելի կենտրոնացված, ֆոկուսացված ընկնում արևային էլեմենտի վրա։ Ստեղծում են նոր տիպի արևային էլեմենտներով և պանելներով էլեկտրակայան, ինքնարժեքը ավելի հարմար սպառողին։ Գաղափարը դրամաշնոր է ստացել գիտության կոմիտեից երիտասարդ գիտաշխատողների հետազոտությունների աջակցության ծրագրով։ Գիտական խումբը պետք է իրականացնի ուղղահայաց անցումով արևային էլեմենտների հիման վրա ֆոտովոլտային փոխակերպիչների մշակում։ Սա կարող ենք համարել նոր բավականին հետաքրքիր ուղղություն արևային տեխնոլոգիաների զարգացման գործում, և անպայման դիտարկելու ենք նաև ևս մեկ կոմպոնենտ ՕԳԳ-ի մեծացման տեսակետից, դա արևին անընդհատ հետևելու հանգույցի ստեղծումն է։ Արևային էլեմենտները ստացվում են սիլիցիումից, աշխարում թթվածնից հետո ամենատարածված տարրն է երկրակեղևի 1/4-ը։ Այն չի լինում մաքուր և ազատ տեսքով։ Մաքրումը և արևային էլեմենտի համար կիրառելի վիճակին հասցնելը ծախսատար գործընթաց է։ Մշակված արևային էլեմենտները կարող են կիրառվել հատուկ նշանակության այնպիսի համակարգերի սնուցման համար, որոնք պահանջում են լարման մեծ արժեք։ Ստացվում են սիլիցիումային ձուլակտորներ, ստանում ենք մի հատ նախնական հարթակ սիլիցիումային, որի վրա արդեն հետագայում համապատասխան պրոցեսներից հետո դիֆուզիա, լիտոգրաֆիա, ստանում ենք արդեն բուն արևային էլեմենտը։ Սովորական արևային էլեմենտների օգտակար գործողության գործակիցը կազմում է 16-17%։ Ինքնարժեքը նվազման միտում ունի շնորհիվ Չինաստանի, շուկայում ցածր գին են առաջարկում։ Այնուամենայնիվ, այս եղանակով ստացվող էներգիան շուրջ 2 անգամ թանկ է օրինակ ատոմային էներգիայից։ Պատճառը սիլիցիումի մեծ քանակն է։ Արևային էլեմենտների արդյունավետ շահագործումը ապահովելու համար անհրաժեշտ է, որ դրանք անընդհատ հետևեն արևին և ունենան լույսի ընկալման հնարավորություն երկու կողմից էլ։ Միակողմանի ընկալման դեպքում այսպիսի խտարարներով արևային էլեմենտների մենք ունենում ենք 9-10% ՕԳԳ, տարբերություն տրադիցիոն 16-17%-ի։ Հաստույն երկկողմանի, եթե արդեն ապահովենք, մի բան էլ ավել ենք ստանում տրադիցիոն արևային էլեմենտներից։ Ծրագիրը 2 տարով է, ընդգրկված են ասպիրանտներ, ճարտարագետներ և մասնագետներ ինժեներական կառույցից։ Լաբորատորի ենթակառուցվածքը համալրված է նորարար սարքերով, չափիչ տեխնիկայով, որոնք թույլ են տալիս որոշել արևային էլեմենտների բնութագրիչ հատկությունները։ Հետազոտական նախագծի 2-րդ փուլում նախատեսում են իրականացնել դաշտային փորձարկումներ տեխնոլոգիական լուծումներով։ Վահե Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։